օկտոբր։ Մյուսը։ November. Ապրես, դե գրի November։ Այն տառդ մեծատառով պիտի գրես։ Փոքր է հա։ Then why you not do like this? Որովհետև մեծատառ այն տառը սենց են գրում։ Գրա ձեռագիրը դուք դպրոցում իր ձև եք գրում։ November։ Mommy, we write like this. Give me the pencil. No. Այստեղ ոնց պիտի գրես։ November։ Okay, լավ, տեսամ ոնց եք անում։ Տպատառ եք անում, հա։ Okay, տենց եք անում։ Okay։ Դե գրի։ November։ V. V։ December։ December. January, February, March, April, May, June, July, October, August, August, September, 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 October, November, December. Ապրի բանը դե D տառը գրի մեծատառով։ Բարի լույս ընկերներ ջան, հուսով եմ, որ դուք լավ եք։ Մենք նոր օր ենք սկսում, նոր վլոգ ենք սկսում, ձվածեղ եմ պատրաստում Ալեքսի համար։ Ջեսը արդեն աշխատանքի է գնացել, օրը մեր մոտ շաբաթ է, բայց աշխատանքային շաբաթ օր էր։ Իր համար էլ ձվածեղ եմ պատրաստել։ Քարիի տերևներով ձվածեղը շատ համեղ է ստացվում։ Մի քիչ սենց թող տաքանա, 80 կավելացնեմ։ Հետո հանում եմ բնականաբար, ուղղակի շատ համեղ համ ա փոխանցում։ Եթե փորձել եք, եթե ձեռքի տակ կպատահի քարի այս տերևներից, այս տարբերակով Շրի Լանկայում եմ փորձել, դրա համար գիտեմ, որ համեղ է ստացվում։ Ստեղ չեմ տեսել, ստեղ չգիտեմ ձվածեղը այսպես պատրաստում են հնդիկները, թե ոչ, բայց Շրի Լանկայում պատրաստում են։ Այս պլիտայի ձենը ահավոր ա, ոնց որ բուլդոզեր աշխատի, բայց դե ինչ արած է սա, ուզենք, չուզենք։ Ալեքսի այսօրվա նախաճաշն է, այստեղ ձվածեղ պատրաստեցի, այստեղ հումուսն է սև ձիթապտղով, մի քանի հատ հնդկական ընկույզ, բովել եմ արդեն նախապես ու պահում եմ ամբողջը այստեղ, որ հեշտ լինի, և վարունգ։ Հիմա սա մատուցեմ Ալեքսանդրին ու վերադառնամ։ Իսկ այս հարստությունը արդեն իմն ա, ընկերներ, սա անփոխարինելի է։ Էսի ամենասիրելի կրեմները, գիտեք, Rituals-ից են ու Rituals-ում ունեն տենց խորհրդատվություն, գիտեք, խորհրդատուներ են նաև ու ամենաառաջին բանը, որ խորհուրդ են տալիս մաշկի համար, հատկապես աչքի հատվածում, գիտեք, կրեմներ ունեն նախատեսված, բայց միշտ ցանկացած խորհրդատուին մոտեցեք, հարցրեք ինչ խորհուրդ կտաք, վարունգ։ Կանանց լավագույն բարեկամը, ընկերներ, վարունգի կեղևն է։ Այս սա որ մաքրում եք, ես առավոտյան բնականաբար լվացվել եմ, դեմքիս ոչ մի կոսմետիկ միջոց չկա, որովհետև հարկավոր չի որ լինեն։ Այս հատվածները բնականաբար քսում եմ աչքերիս։ Ու մնացած հատվածները ամբողջությամբ դեմքիս տարբեր հատվածների, ինչպես նաև վզին, այս մասը փակ է այսօր, բայց անպայման նաև այդ հատվածին ենք քսում։ Տղամարդկանց համար էլ է լավ, ի դեպ։ Ճիշտ է, տղամարդիկ կնճիռներ շատ չեն ունենում, բայց ամեն դեպքում, բայց ամեն դեպքում, եթե ընդհանրապես չեք ուզում ունենաք, ապա անպայման, անպայման վարունգի կեղևները օգտագործում ենք մեր դեմքի համար։ Ի դեպ, այս ռիտուալը ես անում եմ ամեն օր Ալեքսի համար դպրոց տանելու համար վարունգը մաքրում եմ, լանչը պատրաստում եմ ու անմիջապես այս հարստությամբ կիսվում եմ դեմքիս հետ։ Փորձում եմ անպայման նաև պահել հերթականությունը, մի վարունգի կեղևը մի հատվածում եմ օգտագործում, դեմքից դեմք չեմ տարածում էլի։ Վերջինը հալալ աղբոր բաժին անեմ, ոչ մեկ չնրանա։ Վերջ։ Այսքանը։ Այսօրվա ընթրիքի համար պատրաստելու եմ կանաչ լոբի։ Կանաչ լոբու այս տեսակը կոչվում է ֆրանսիական լոբի, ու ճիշտն ասած ֆրանսիացիներն էլ շատ են սիրում կանաչ լոբի, էլի օգտագործում են։ Հիմա կասեմ ոնց են ֆրանսիացիները պատրաստում, շատ համեղ է ստացվում, բայց ես այսօր կանաչ լոբին ոչ թե ֆրանսիական տարբերակով եմ պատրաստելու, այլ մեր սովորական հայկական։ Ֆրանսիացիները այս կանաչ լոբին խաշում են, շատ չէ, թեթևակի, որպեսզի ինքը կրթկրթան լինի, բայց ամեն դեպքում որպեսզի նաև եփած լինի։ Առանձին թավայի մեջ լավ կարագ են դնում, մանր կտրատած սխտոր են ավելացնում ու հենց այսպես երկար-երկար տապակում են այդ կարագով ու սխտորով, վրան կանաչ են ավելացնում վերջում, մատուցում են մսով, այսինքն սթեյքի հետ են իրենք սիրում, մոտավորապես ափսեի մեջ մի այսքան, ամեն ափսեի մեջ սթեյքի հետ ա լինում։ Այդպես են իրանք սիրում, հիմնականում այդպես են պատրաստում։ Ես, քանի որ սթեյք չունեմ իմ ձեռքի տակ, շատ համեղ ա ստացվում, ես էլ եմ շատ սիրում, որպես երկրորդ էլի սթեյքի հետ միշտ մտածում ես ինչ պատրաստես, կամ կարտոֆիլն ես պատրաստում, կամ լոբու տարբերակն է, շատ հետաքրքիր տարբերակ ա, եթե չեք փորձել, անպայման փորձեք։ Ես ճաշ եմ պատրաստելու այսօր, սովորական։ Հավաքել եմ մեր տան եղած շոկոլադները ու եկել եմ ձեզ հյուր, ընկերներ։ Գիտեք, ես պալմայի յուղից փորձում եմ խուսափել հնարավորինս, որպեսզի չլինի էլի այդ պալմայի յուղը։ Բայց ի դեպ նշանակություն չունի երկիրը արտադրությունը, որովհետև այն գերակշռում է ամեն տեղ, ամենուր։ Վերցրել եմ Snickers, այս Nestle-ի մանչն ա կոչվում, սա Cadbury-ի սենց ինչ-որ բան ա, սա Cadbury-ի շոկոլադն է, որ շատ ենք սիրում, այս էլի Cadbury ա սա, Snickers և սա Unibic կոչվում է այս ֆիրման։ Դու եկար, շուտ եկար, էլ ի՞նչն ա։ Գիտեք, շոկոլադներ հաճախակի չեմ գնում, բայց չէի դիմացել։ Սպասի, սպասի մի րոպե։ Հեյ։ Այս հենց ա լինում, երեխան մի տեսակ չտես է լինում, հիմա կասեք, բայց իրականությունը նա է, որ քան որ ես չեմ գնում, բնականաբար երեխան չի տեսել, իմ տեսել ա ու խառնվել իրար, ինչի չեմ գնում, խանութ գնում եմ, ամեն գնալուց ես շոկոլադ սիրում եմ։ Մեկ կտոր շոկոլադ սուրճիս հետ վայելել, բայց նայում եմ պարունակությունը, դատարկ ձեռքով հետ եմ գալիս, այս անգամ գիտեք չդիմացա ու գնեցի, ինչի եմ հետ գալիս, որովհետև ամեն անգամ կարծում եմ, ասում եմ, կարող ա փոխել եմ պարունակությունը։ Եվ այսպես, բաղադրիչները՝ Choco Cream, շաքարավազ, vegetable fat, vegetable oil, պալմայի յուղ։ Ահա։ Ու ի դեպ, այս պալմայի յուղը ամենահայտնի ֆիրմաներեն, ամենաթանկն են լինում, ամենահայտնին անունովները, բաները, մանկական կինդերները, բոլորը մեծից են, ամենա բոլոր տեսականին պալմայի յուղը։ Կեդբիրին, այնքան էլ մանր են գրում, եւի դիտմամբ են գրում, որ մարդ չկարողանա կարդա տեղում, հոգնի կարդալուց։ Բաղադրիչներ՝ կաթ, chocolate, 82%-ը շոկոլադ է, դա լավ է արդեն։ Milk chocolate 82%։ Կան շոկոլադներ, որ ընդհանրապես 30% է շոկոլադ ընդհանրապես կազմում, մնացածը ուրիշ բաներ են։ Յուղին եկեք հասնենք։ Vegetable fat, palm, հեսա, palm, shea, shea։ Կեսը պալմայի յուղ է, կեսը shea։ Այստեղ սենց տեսնեմ կերևա։ Մի խոսքով, պալմայի յուղ։ Էս կարդացինք, ստեղ որ են գրել, գրել են, չեն գրել։ Եթե Cadbury է, էլի կլինի, բայց դե նույն բաղադրիչները կունենա։ Պալմա, հեսա, պալմայի յուղ, ընկերներ։ Snickers, տեսնենք Snickers-ը ինչ է իրանց ներկայացնում արդյոք, մտածում է մեր մասին, թե շոկոլադը այստեղ ընդամենը 38% է, milk chocolate, կաթնային շոկոլադ 38%, մնացածը ուրիշ բաներ են։ Cocoa butter, cocoa, edible vegetable fats 5%, palm oil 5%-ը պալմայի յուղն է։ Սա էլ երևի թե նույնը կլինի, ենթադրում եմ։ Այո, պալմայի յուղ։ Քանի տոկոսն է, 5% էլի։ Սա էլ Cadbury-ի էս տեսակն է։ Տպ, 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 տպ։ Պալմուլեն, էլի պալմա։ Չկա, էլի չկա ինչ-որ մի պրոդուկտ, որտեղ պալմա չլինի, ժողովուրդ։ Բայց դե շոկոլադ որ ուզում ես, դրա համար ուշ-ուշ եմ առնում, չնայած խաբեցի, ուշ-ուշ չեմ առնում, գնալուց սրանից վերցնում եմ, բայց առանց շոկոլադ էլ չի լինում, էլի։ Հետաքրքիր է, dark chocolate-ի մեջ ոնց է, չեմ նայել dark chocolate-ի մեջ, ենթադրում եմ, որ էլի նույնը կլինի, ոնց էլ չլինի, էլի պալմայի յուղ ավելացրած կլինեն, բայց գնումները դժվար է, կամ պետք է տանը պատրաստենք շոկոլադ արդեն, շոկոլադ հումքը գնենք, ունենք տանը, ամեն ինչ ինքդ քո ձեռքով պատրաստես, թե չէ վստահել այսօրվա դրությամբ ոչ մեկին չի կարելի, նույնիսկ հայտնի մարկաներին, նույնիսկ այն մարկաներին, ովքեր որ երեխաների համար են հատուկ շոկոլադներ պատրաստում։ Ինչևէ, էս էլ իմ այսօրվա տխրության պատճառը։ Եկեք սրանց բացել մի հատ, չկա, չկա։ Ա, սենց է։ Պուճուրիկ է։ Սուրճի հետ մի հատ սենց, հուսամ չի վնասի։ Մեջ վաֆլի ա։ Ոնց եմ սիրում մեր ասելով ռուսական, Միշկան եմ ամենաշատը սիրում, դրա վաֆլին ուրիշ ա։ Ալյոնկան էլ ա լավը։ Սրանք ինձ այդ դրանք են հիշացնում, այդ կոնֆետները։ Կարոտս սենց եմ առնում այս վաֆլի կոնֆետներից։ Գնամ, գնամ, մի հատ սուրճ դնեմ, սուրճ խմեմ, ժողովուրդ։ Դե, աղջիկներ ջան, շատ շնորհակալ եմ, որովհետև տարբեր երկրներից ինձ գրեցիք ու մի քիչ ես էլ վստահ եղա, որ այդքան երեխան ոնց որ ոչ թե հետ է ընկնում, այլ դպրոցում են ավելի առաջ, չնայած հարցրել եմ, ասել եմ դպրոցում ոնց է, բոլորը գիտեն աղյուսակը, ասում եմ, որ չէ, ոչ բոլորը գիտեն, ու մի խոսքով փորձում ենք առաջ շարժվել, լավ է արդեն, հիմա այդ խաղը, որ ասեցի, խաղը կառուցել եմ, եթե հետաքրքրում է, կբացատրեմ, մի քարտաձև եմ մշակել, որը որ տարբեր մի մոտապես մի 5 ձևի կարողանում եմ օգտագործել այդ մի քարտը, այդ խաղի միջոցով ինքը գալիս է մեծ հաճույքով, ինքն է ասում՝ «Մամ, խաղ խաղանք, խաղ խաղանք», ու խաղի միջոցով է ամբողջությամբ հիշել։ Աղջիկներից մեկը ասեց, որ բլոքչեյն, տենց է կոչվում, ինքը Ամերիկայի Միացյալ Նահանգներում է բնակվում ու իր երեխան հենց այդպես է սովորել, այդ բլոքչեյնի աղյուսակի երգերով։ Ճիշտն ասած, ինձ ծանոթ չէ, շատ շնորհակալ եմ, որ այդ մասին ինձ ասեցիք, հələ կնայեմ ինչ մուլտիկ է, անպայման Ալեքսի համար էլ կմիացնեմ, որ նայի, բայց էս այնքանով է այս խաղը հարմար նաև, որ երեկոյան զուտ առանց էկրանին նայելու կամ ինչ-որ բան, մի խոսքով աչքին մոտ է լինում ու սիրուն խաղում ենք, քարերով ոնց որ քարտերով խաղ լինի, այդպես ենք անում, թու-թու-թու ասեմ, չնայած սենց բաներին չեմ հավատում, ամեն դեպքում շարժ կա, առաջ ենք գնում, ու վստահ եմ, որ լավ կլինի ամեն ինչ, բայց ինձ էլ ոնց որ ավելի լավ եմ զգում, որ գիտեմ, որ ոչ թե 6 տարեկանից, այլ 8 տարեկանից են սկսում դպրոցներում սովորել, այստեղ մեր դպրոցում ոնց որ թե մի քիչ առաջ են։ Ես ավելի շատ ուշադրություն երևի թե սևեռեմ, որպեսզի գումարումները հիմա ավելի լավ լինի, մտքով ոնց որ գումարումները անի, թե դրա վրա էլ են աշխատում։ Քանա ընկերներ ջան, էդ էլ այդպես ուզում եմ անպայման սենց առանձնակի ձեզ շնորհակալություն հայտնեմ, որ չեք զլացել ու պատասխանեցիք Գերմանիայից, Ֆրանսիայից, Ամերիկայից, Հայաստանից, Ռուսաստանից, աղջիկներ ջան, շատ-շատ շնորհակալ եմ, որ հարցս օդում չթողեցիք ու պատասխանեցիք։ Ընթրիքը արդեն պատրաստ է, ես ավելացրի նաև կարտոֆիլ և ձու ամենավերջում, բնականաբար ապուրի նման չի, ինքը սենց, դե, բնականաբար մի քիչ հեղուկ թողնում եմ, որպեսզի համեղ ստացվի, կարտոֆիլն էլ իր յուրահատկությունն է ապահովում։ Ի դեպ, ֆրանսիացիները ունեն նաև մի աղցան, հենց աղցան է ինքը, որ լոբին կարտոֆիլով, դա էլ շատ համեղ է ստացվում, քացախ են ավելացնում, ձիթայուղ, կարտոֆիլ է, ու շատ համեղ է ստացվում էլի։ Պղպեղը չմոռանաս, պղպեղը մոռացել էի, այ, պղպեղն էլ ավելացրի, 2 րոպե սենց թող մնա փափկի, պղպեղը ու վերջ, ամենավերջում լավը հիշեցի գոնե։ Caution tape. Is that books? It's a box. Box, not a book? I don't know if it's a book. I think it's probably jam. Strawberry jam. Probably that's strawberry jam. Well, what other kind of jam do we eat? Kiwi. Kiwi. Maybe there's kiwi in there. Maybe you're right. See what this one is. You can read it. Kiwi. We'll see. I'll open it and you can read it. Wait, wait, wait. It's got to be open. You can't open it like that. Move your finger. I'll chop it off. Chop. That's it. Kiwi. Oh my God! It's like really like. Yes. Well, at least it's well protected. It's not like the peanut butter we got once. What happened to the peanut butter? Dum dum dum. It was all open, wasn't it? Yeah. All over the place. That wasn't very good, was it? No. This is much better. Well, I don't know if it's much better. It's a little bit almost impossible to get open. Probably it is maybe. Look at this, double wrapped. Maybe. Ինչ փոքր է, բայց It's like a precious Maruchka. Daddy? Maruchka. Oh, that's so tiny. Daddy, Yeah, It's what so did you tiny. What buy? is it? Oh my God! What Kiwi is it? jam. Kiwi jam. Kiwi jam. Kiwi preserves. And the other one. Հա, էլի, strawberry how jam. Did you know that it is a kiwi, Alex? I think Kiwi it is ջեմ ա kiwi. վերցրել։ That Փորձել եք երբևէ կիվի ջեմ, ընկերներ։ See what else is. Let's open this, հա։ Եկեք բացենք, It's a էլի։ heavy box. Ալեքս, մի հատ բան բեր, փոքր գտալ բեր, էլի։ Okay. Alex has a sixth sense. He can smell candy and he can smell jam. He has special powers. Yes, Daddy. He's a superhero. Yes, I. Ջեմերի սիրահարներ, հայր և որդի, երկուսն էլ սիրում են։ Ես երբևէ փոքրուց, երբևէ ջեմ, կոմպոտ, տենց բաներ չեմ սիրել։ I am Superman. Կոմպոտի բաներն եմ, հատիկներն եմ սիրել, որ քաղցր ա անցած ա եղել։ Ինձ միշտ ասում էին՝ «Այ Հարի, էդ արդեն էլ համ չունի»։ Հիմա էլ սիրում եմ։ Վիշնյան որ կոմպոտ են սարքում, չէ՞։ Այդ հատիկները։ Ապրի իմ տղեն, այս հեսա դադին ասեմ։ Էդ էլ ելակ ա։ I will hit you So what on is this one? Strawberry. Strawberry. The preserves. May I ask you to open this? I really want to No, it's see how okay, is it. It's okay. No, mommy, I can open. Watch out, watch out, watch out. No, don't put Alex, the bat is right there. Don't put the bat right there. That's where I'm putting the jam. Come on. What is this? It has a cover or what is it? Frozen or what? I have no idea. It has another cover? Ah, maybe. I don't Yes. see. Looks Yeah? like- Yes, yes, yes. I don't think so. Yes, here you can Okay. see. Oh, you can see it? Let's see. We got it. Wait. And yet I can taste it on top. Hold on, hold on. Let me get my glasses so I can see. It is right here at the top. And this is the real kiwi jam. Oh, mommy got it. Mommy get it. We got it. Yes, we have to do like that. Սպասի մի րոպե, սպասի, Ալեքս ջան։ Oh, there it is, there it is, there it is. Kiwi jam. Not Let's see the little lavette. La, la, oh, you, what Սաղ տնով մեկ արեցիք, ժողովուրդ։ That's okay. It's weird. Weird. It's a good idea, actually. Weird. Well, this is for transporting probably, but we Yeah. don't need it anymore. I'm saying we keep it fresh. I think that it is You try? for Good. not chilling the half outside the back. Yeah. How do you like it? How did Դուք you եք like it? ուտելու։ Good. Good? Just good? Is it as good as strawberry? Yes. Not bad. Վատը չէր։ Ես որ մուրաբա չեմ սիրում, իմ համար Wait, wait. բան չէր։ Բայց վատը չէր, հետաքրքիր է։ Այնպես որ կարելի է նաև Not with the scissors, you're gonna cut yourself. Կիվիով Not with the մուրաբա scissors, you're gonna cut պատրաստել։ yourself. Let Daddy take care of that. This we know what is the strawberry, just a kiwi jam I didn't try before. I wanted to try. Strawberry would be as a strawberry. Maybe Չէ։ it is different Հա։ from all the Դե others. լավ, դե որ բացում եք, բացեք, կասեք լավն ա, թե չէ, որպես ելակի մասնագետներ, ելակի մուրաբայի մասնագետներ։ Պետք է գնայի մուրաբա գնեի այսօր համը, ելակի, եթե լիներ խանութում։ Ստեղ խանութում, այս մեր խանութում էլի, մեր խանութում ինչի չեն վերցնում։ Ելակի մուրաբաները շաքարավազով չեն սարքված, բանը, փոխարինիչով են սարքած, դրա համար չեն վերցնում։ Դիաբետիկներ այստեղ շատ կան։ Ինչա։ Village Market, հա։ Հա։ Well, here it is. Shall we let the պետք է president of the Strawberry երևի Club test it first? Like a normal one and like kiwi. Like a normal one and like Strawberry kiwi. Kiwi. Լավն էր, հա, երկուսն էլ լավն են։ Is it good? They taste the same. No, I don't like honey. Thank you. We're gonna kick mommy out of the Strawberry Club. Yes. Երկուսն էլ լավն էին։ Daddy, we have to put it back. So Այ, սպասի, սպասի։ This cannot sell. It's It's okay. Honey. It's just for transport, mommy said. Այդ ուտելուց պետք չի, մյուսները Sometimes չունեն, mommy's չէ։ right too. Փակի։ No, mommy never right. Տո փակի հեսա մամին քեզ մանկն ա կանգնացնել, mommy's never right. Mommy never right. Mommy Դե արի never right. Դե արի նստի դասեր ես սովորում հիմա այսօր Mommy սաղոր։ never right. And I have to make the wire. So like, never understood the difference between jelly, jam, and preserves. Oh, they really. Tape the heck out of this. It's gotta be a book. Այդ գիրքը երևի։ Can't remember what this book is on. Probably my next course I'm teaching. Huh? Probably, yeah. Probably something related to my next course. I have to touch the touch. Yeah, organized crime. I have to touch it. I have to touch the touch. I need to touch the touch. Problem is, I never get through a book before the course is over. Daddy, I have to History of touch organized the crime. marker. Oh, Goes in well with It's about Al Capone. Yeah, Al Capone and Lucky Luciano. Mommy, The, I need birth to of the- touch it. The birth of Mommy, I need to organized touch. crime. Oh, it's written Jimmy It's Hoffa. very nice one. Yeah, organized crime in Այս South ես էլ Africa. կկարդամ, շատ հետաքրքիր Oh, է։ Nigerian organized crime, Colombian, Mexican, France, Spain, Turkish, and Kurdish, Irish, Glasgow, origins in Great Britain, the Sabines. Oh, this is really good. Yeah, it's very interesting. That's going to be most useful. Look at that, the Tambovskaya Gruppovka crime syndicate in Russia. Chechen mafia. Organized crime-ն է, կազմակերպված Solntsevo crime հանցագործությունը syndicate. տարբեր երկրներում, աշխարհի տարբեր երկրներում Very well հետաքրքիր գիրք է։ Let's The Ես այս մեծ Organizatsia, the հաճույքով Russian, the կկարդամ։ Organizatsia, Organizatsia, Daddy, the battle started. Օրգանիզացիա։ Bamboo Gang, the Sun Yi raid on the triads, Chinese mafia, the triads, Korean The Yakuza. battle started. Oh, look at that. Japanese, the Yamaguchi Gumi clan. Very interesting. The You want the Yakuza. battle to